որ պարոն Ուստայան այդ մասին հիշատակում արեց 2016 թվականի մարտական գործողությունների ապերազմից հետո էլ անհրաժեշտություն կար մեծածավալ աշխատանք իրականացնելու, իհարկե դա այն ծավալը չէր, ինչը մենք ունեինք 44 օրյա ապերազմից հետո, բայց որն էր գլխավոր ճանապարհը, ինչ արվեց այն ժամանակ, քննարկվեց բավականին արագ եւ մեզ թվով մասնավոր շինարական ընկերություններ, որոնք ունեին տեխնիկական միջոցներ, երկու փուլով ամիս եւ 1.5 ամիս, այսինքն ընդհանրապես մոտ 2.5 ամիս միանգամից մայիս ամսվա ընթացքում ներգրավեցին ինժեներական աշխատանքների իրականացմանը։ Ես կրկնում եմ, մարդկային գործոն որոշողություններով իհարկե անհրաժեշտություն կա, բայց մեր գլխավոր անելիքը դա տեխնիկական միջոցների ներգրավումն է եւ եթե զինված ուժերի հնարավորությունները ինժեներական թույլ չեն տալիս արագ քննիներ լուծելու, ապա մասնավոր ընկերություններ կան Հայաստանում, որոնց ռեսուրսներից մենք տարբեր փուլերում օգտվել ենք։ Եվ առաջին խնդիրը այդ պատերազմային ժամանակաշրջանում դա դիլներ, որովհետև մենք տեսանք 21 թվականին մայիսին, 21-ի նոյեմբերին Ադրբեջանի կողմից հարձակումներ եղավ, ագրեսիա Բաբուշի ներողություն, Սյունիքի եւ Գեղարքունիքի ուղություններով, արդյունքում մենք այդ անհրաժեշտ աշխատանքների չիրականացման պայմաններում ունեցանք տարածքային խոշոր կորուստներ, որի մասին նույնիսկ իշխանությունն է խոստովանում, այնպես որ այդ զուտ որպես ինժեներական ռեսուրսի ներգրավության մասին խոսողները պետք է մի քիչ լավ կուղարկի դիրապետեն եւ հնարավորություններին եւ առաջնագծում եղած մեր խնդիրներին, եւ այդ պարագայում նոր շատ ավելի հստակ կլինի անալիքները որտեղ են, ինչ միջոցներով պետք է արվի եւ ովքեր են դրանց պատասխանատու